հնարավոր է, որ այն հարցերը, որ բարձրացրել է ժողովրդական ոչ իշխանական ուժերը, դուք իրավական ընթացակարգերը մի կողմ թողնելով, պարզ նախադասություններով հետևյալը ասեք. Որն է, որ հաղթահարվում է քաղաքական մենաշնորը, օրինակ, որ քաղաքական մենաշնորի ինստիտուտը կամ վերարտադրության ինստիտուտը այս նոր սահմանադրության նախագծով չեզոքանում է, եւ չկա մտավախություն արդյոք, որ վարչապետը չի կենտրոնացնելով մի քանի ամիս հետո այդ քաղաքական մենաշնոր կայացնելու ինստիտուտի լիազորությունները իր մոտ, խնդրում եմ չասեք, որ 3/5-ով ձևավորում են այս բաները քննիչ հանձնաժողովներ եւ այլն, սա մեկ, երկրորդը հարցադրումներից մեկը, որ նախորդ ժամանակահատվածում հնչում էր, հետեւյալն էր, որ սահմանադրությունն է մեղավոր, որ սոցիալական տնտեսական հարցերը չեն լուծվում։ Հիմա քանի որ մենք գնում ենք համակողմանի կառավարման մոդելի փոփոխության, այդ դեպքում հարց է առաջանում, ձեր կարծիքով այս կառավարման մոդելի փոփոխությունը ինչ չափի երաշխիքներ է ընձեռում, որպեսզի սոցիալական տնտեսական հարցերը ավելի արդյունավետ եւ արագ լուծվեն, կրկնում եմ, ավելի արդյունավետ եւ արագ, թե դա կապ չունի կիսանախագահական է թե պարլամենտական կառավարման մոդելի մասին։ Երրորդը, հարցադրումներից մեկն էլ այն էր, որ քանի որ պարլամենտական համակարգում քաղաքական ուժերը, կուսակցությունները պետք է զարգացած լինեին, նախորդում քաղաքական մեծամասնություն տենց էր ասում, որտեղ հենց զարգացած չեն։ Ինչ եք կարծում, մեր կուսակցություններում տիրող ներկուսակցական դեմոկրատիան բավարար է, որպեսզի մենք կարողանանք հասնել ցանկալի արդյունքի, չէ՞ որ դուք գիտեք, որ 91 թվականից սկսած կան մարդ կուսակցություններ, որոնք իրանց կնիքը եւ իրանց անունը միջև հիմա բերում են, եւ այդ կուսակցությունը մարդ հետ չկա։ Որ մասնակահաղակական ուժերի, որ ձեր կարծիքով ներկայացված է լինելու այս համակարգի պայմաններում հավուր պատշաճի եւ ինչ հնարավորություններ կա, միգուցե մեկը երկուս ունեն ընդամենը, եւ վերջին հարցը, որ քաղաքական այսպես հարցադրում չի, կարծեմ իմ գործընկերներից խոսելով Հարությունյանն էլ է այս հարցը բարձրացել, մենք գրել ենք նվազագույն աշխատավարձի մասով, որ այն սահմանվում է օրենքով, արդյոք լուծում չկա, որ մենք գրենք, որ դա խարացվում է կամ կապակցվում է արժանապատիվ կամ արժանավայել կենսամակարդակի ապահովման խնդրի հետ, որով կառավարությունը ստիպված կլինի նա համապատասխանեցնի, եւ ինչ վերաբերում է վերջինը սոցիալական շուկայական տնտեսությանը, դա հետ պատերազմական Գերմանիայում դուք էլ գիտեք, որ Էրխարդի բանաձևերից մեկն էր, շուկայական տնտեսության մասին կա 400-ից ավելի ուրեմն բնորոշումներ, բայց մենք օրենքով սահմանված է, արդյոք կարողանալու ենք դա ապահովենք, ասենք եթե ասենք սոցիալական շուկայական տնտեսություն, երաշխիք կա, որ այդ մեզանում գործող շուկայականը դա է լինելու, թե դա ամնելու է ինչ-որ մի իդեա, որ մենք կարող ենք այնպես չհասնենք։ Շնորհակալություն, պարոն Մելքումյան, քաղաքական մենաշնորի հետ կապված ձեր գործընկերը 3 հենց նույն հարցը տվեց, եթե ես շատ կարճ պատասխանեմ, հուսով եմ ըմբռնումով կմոտենաք, քաղաքական մենաշնորի խնդիրը չի կարող ինքնին որևէ կառավարման համակարգ լուծել, ինքնին չի կարող լուծել, լինի դա նախագահական, լինի դա կիսանախագահական, լինի դա պարլամենտական, ամեն ինչ կախված է տվյալ համակարգի առանձնահատկություններից եւ տվյալ երկրի առանձնահատկություններից, այն համակարգը, որը որ առաջարկվում է հանրապետության նախագահի կողմից ներկայացված համացան նախագծով, ինստիտուցիոնալ առումով շատ ավելի լայն հնարավորություններ ու երաշխիքներ է ստեղծում, որպիսի այդ քաղաքական մենաշնորը կամ չլինի, կամ հնարավորինս նվազագույն լինի, քան այն համակարգը, այն ձևով, ինչպես որ մենք ունենք ամրագրված գործող սահմանադրությունում։ Սահմանադրությունն է արդյոք մեղավոր, որ սոցիալական խնդիրները չեն լուծվում։ Դուք տալիս եք նեգատիվ հարց, մեղավոր, ինչքանով է սահմանադրությունը նպաստում, որպիսի քաղաքական համակարգը լինի այնպիսին, որպիսի կարողանա սոցիալական խնդիրները լուծի եւ չլուծելու դեպքում պատասխանատվության ենթարկվի այդ քաղաքական իշխանությունը։ Սա է հիմնական խնդիրը, եւ եթե մենք կարողանում ենք ապահովել իսկապես ժողովրդավարական կառավարման ձև քաղաքական հավուր պատասխանատվությամբ, սոցիալական խնդիրները կարող են լուծվել, որովհետեւ քաղաքական ուժերը, որոնք նաեւ ընտրությունների միջև ընկած ժամանակահատվածում պատասխանատու են, պետք է շահագրգռված լինեն այդ խնդիրները լուծելու համար։ Այլ մեխանիզմներ սահմանադրական իրավունքը չունի,
սահմանադրական իրավունքը ստեղծում է խթանիչներ, ստեղծում է, կարող է ստեղծել այնպիսի, ուրեմն, դրական գործոններ, որոնք նպաստեն այդ խնդիրների լուծմանը, բայց սահմանադրությունը ինքնին չի կարող այդ հարցը լուծել։ Այս հարցին էլ ես երեք մեկ այլ ձեր գործընկերոջ առաջադրված հարցի շրջանակներում պատասխանը տվել եմ։ Կուսակցությունների զարգացման և ներկուսակցական դեմոկրատիայի մասին։ Լյովին, համաձայն եմ ձեր հետ, որ մեր մոտ 1991 թվականից իսկապես կա մարդ կուսակցություն հասկացությունը և լուծումը նորից ինստիտուցիոնալ մեխանիզմների մեջ է։ Երբ են պետք այդ մարդ կուսակցությունները և երբ դրանք կվերանան։ Դրանք կվերանան այն ժամանակ, երբ որ քաղաքական կուսակցությունները կունենան դերակատարում քաղաքական համակարգում, նրանցից կախված կլինի ժողովրդի քաղաքական կամքի արտահայտությունը։ Քանի դեռ նման համակարգ չկա, մարդ կուսակցությունները շարունակելու են գոյություն ունենալ։ Արժանապատիվ գոյությունը, արժանապատիվ կենսամակարդակը, որպես ուրեմն պետության հիմնական նպատակ ամրագրված է սահմանության նախագծում, ուղղակի կապ սահմանել ես սահմանության մակարդակով չեմ տեսնում, բայց նվազագույն զամբյուղը բնականաբար պետք է լինի այն կողմնորոշիչը, նվազագույն ուրեմն աշխատավարձի հետ կապված, և դրանք խնդիրներ են, որոնք որ պետք է լուծվեն օրենսդրական մակարդակով։ Իհարկե կան երկրներ, որոնք միայն մարդու արժանապատվության սկզբունքից, սահմանական դատարաններ, մարդու արժանապատվության սկզբունքից բխեցրել են նաև այդ նվազագույն կենսամակարդակի իրավունքը։ Մեր մոտ սահմանադրական արդարադատությունը կարող է նույնպես այդ ճանապարհով գնալ, համենայն դեպս առաջարկված ձևակերպումները որևէ խոչընդոտ այդ հարցում չեն առաջացնում։ Սոցիալական շուկայական տնտեսության հետ կապված երաշխիքների վերաբերյալ ես պարզապես հղում կանեմ ձեր երկրորդ հարցադրմանը։ Սահմանադրությունը կարող է խթաններ ստեղծել, բայց սահմանադրությունը ինքնին չի կարող երաշխավորել նման շուկայի առկայությունը։ Համեցեք, համեցեք։ Շնորհակալություն ձեր մեկնաբանությունների համար։ Հիմա այսպեսի երկու իմ մոտ մտորում առաջացավ։ Առաջինը այն, որ այնուամենայնիվ մենք միջև հանրաքվեն, պետք է կարողանանք պարզ ժողովրդին ներկայացնենք այն բոլոր մտահոգությունները, որ կան, այսինքն մասնագետներ, պատգամավորներ մեկ բան, բայց պետք է պարզ լեզվով ժողովրդին ներկայացնել են բոլոր մտահոգությունները, որ ըստ իս միգուցե լուծում է այս նախագիծ։ Եվ երկրորդ, կարող ենք մենք արձանագրել քաղաքական մենաշնորի մասով, ես մի փոքր անալոգիա ունեմ, չգիտեմ դա հաջող կստացվի թե չէ, որ մեզանում այդ մենաշնորը կարող է կամ գերիշխող դիրքը քաղաքական մեծամասը թույլատրված է, ուղղակի դրա չարաշահումը մեր մոտ որոշակի մեղմացման է գնում։ Ես նման եզրանգման չէի գա, պարոն Մելքումյան, որովհետև բոլոր այն մեխանիզմները, որոնք որ ամրագրված են սահմանցան փոփոխությունների նախագծում կառավարման համակարգի հետ կապված, հենց միտված են նրան, որպիսի հնարավորություն չլինի, որպիսի մի քաղաքական ուժ գերակշիռ դիրք ունենա քաղաքական դաշտում։ Դուք ինձ արգելեցիք ճակերտների մեջ հղումներ կատարել 3-5-րդ և այլ մեխանիզմներին, բայց եթե մենք այդ մեխանիզմները ընդհանրապես հաշվի չառնենք, ապա կստացվի այն, ինչ որ մենք այսօր ունենք։ Այդ մեխանիզմները այսօրվա կառավարման համակարգում չկան և դրանք չեն եղել 1991 թվականից սկսած։ Հետևանքները մեզ հայտնի են։